Retro ոչի սիրահարների համար ասպարեզում առկա մակնիչներից թերևս լավագույնը համարվում է անգլական Morgan ընկերությունը։ Այս ավտոմոբիլային մակնիշը ստեղծվել է 1909 թվականին անգլացի ինժեներ, կոնստրուկտոր և ձեռներեց Հենրի Ֆրեդերիկ Ստենլի Մորգանի կողմից։ Մակնիշի հիմնադիրը 1910 թվականին առաջարկեց արջևի անկախ կախոսների օրիգինալ կառուցվածք սահող թեք կանգնակներով և պարուրաձև զսպանակներով, որն օգտագործվեց իր առաջին մոդելի Երանիվ Runabout երկտեղանի մոդելի վրա։ Այս Երանիվ մեքենան Մորգանն արտադրել է մինչև 1950-ական թվականները, իսկ 2011 թվականից սկսած առաջարկում է այս մոդելի ճշգրիտ կրկնօրինակները։ Մորգան ընկերությունը քառանիվ մեքենաներ սկսել է արտադրել միայն 1935 թվականից սկսած, որոնք բոլորն էլ մինչև օրս արտադրվում են այդ տարիներին բնորոշ ոճաբանությամբ և բացառապես ձեռքի աշխատանքով։ Ժամանակակից ավտոմոբիլաշինության տեսանկյունից Morgan Motor ընկերությունն իրենից ներկայացնում է մի փոքրիկ արհեստանոց 160 հոգի աշխատակազմով, որտեղ մեքենա են հավաքում ավտոմոբիլային արշալույսի մեթոդներով, մեքենաների կմախքների համար օգտագործելով թխկու փայտ, որն այնուհետև ծածկում են ավիացիոն ալյումինով և ամրացված պողպատով։ Թափքի դետալները ստեղծում են թիթեղագործ վարպետների և փականագործների հմուտ ձեռքերի և օրիգինալ գործիքների շնորհիվ, իսկ ինտերիերի համար օգտագործում են ընտիր վինզորյան կարշի և թանկարժեք փայտի տեսակներ։ Մի խոսքով, եթե դուք ռետրո ոճի սիրահար եք, ապա Morgan-ի մեքենաները իսկ ձեզ համար են, և նույնիսկ 3-wheeler անվանումով Երանիվ երկտեղանի տրիցիկլը, որն իհարկե զինված է ժամանակակից չափորոշիչներին համապատասխան շարժիչով, ինչպես Morgan-ի կողմից թողարկվող մյուս մոդելները։ Ընդհանուր առմամբ Morgan-ի մոդելներն արտաքին թարմացման համարյա չեն ենթարկվում, քանի որ իրենց վրա կրում են անցյալ դարի 30-40-ական թվականների ոճաբանությունը։ Սակայն մակնիշի դրոշակակիր մոդելը Aero 8-ը, որն ասպարեզ էր հանվել 2000 թվականին, այժմ որոշակի փոփոխությունների է ենթարկվել, իհարկե պահպանելով իր ուրույն ռետրո ելևէջներով ոճաբանությունը։ Նոր թարմացված Aero 8-ի պրեմիերան կայացավ Ժնևի միջազգային ավտոսալոնում, որտեղ դասական ոճի սիրահարները ծանոթացան մի փոքր ավելի, այսպես ասենք, ժամանակակից տեսք ստացած ռետրո մեքենային։ Արտաքնապես թարմացված տարբերակն ունի մի քանի բնորոշ դետալներ, որով կարելի է տարբերել հին ու նոր մոդելները։ Նոր բնորոշ ռադիատորի պայտաձև ճաղավանդակը երկարել է հասնելով առջևի բամպերին, ամրանիշների թիթեղով բաժանվելով երկու մասի։ Ինքը բամպերը նույնպես փոխվել է և ձգված գաբարիտային լույսերի և թարթիչների փոխարեն ստացել կլոր տեսքով թարթիչներ։ Ետևում նախին կլոր 4 լապտերների փոխարեն այժմ ուղահայաց բարակ և էլեգանտ կանգազդանշաններն են, որոնք հիշեցնում են Lancia Thesis-ին։ Մեքենան առաջարկում է ծալվող փափուկ տանիքով, սակայն հավելյալ գումարի դիմաց հնարավոր է ունենալ նաև կոշտ հանովի տանիք։ Իդեպ ծալվող փափուկ տանիքն այժմ ամբողջովին թաքնվում է բեռնախցիկում և առաջվա նման դուրս չի մնում, խաթարելով մեքենայի աերոդինամիկան։ Մեքենայի ինտերիերն ավելի էական փոփոխությունների է ենթարկվել և դասական նյութերի ու ձևավորման հետ ստացել ժամանակակից կլիմայական կարգավորման և մուլտիմեդիա համակարգեր, ինչպես հարիր է ժամանակակից մեքենային։ Ինչպես միշտ, Morgan-ը սերտորեն համագործակցում է գերմանական BMW-ի հետ և օգտագործում նրա շարժիչներն ու այլ ագրեգատներ իր մեքենայի վրա։
Morgan Aero 8-ի վրա տեղադրված է BMW-ի 4.8 լիտր աշխատանքային ծավալով վեաձև 8 մխոցային շարժիչը, որը զարգացնում է 367 ձյաու շզորություն։ BMW-ին են նաև 6 աստիճանով մեխանիկական և ավտոմատ փոխանցումատուպերն ու ետևի ինքնաբլոկավորվող դիֆերենցիալը։ Նոր մեքենայի ալյումինե շասին թարմացվել և փոքրինչ կոշտացվել է, ստանալով ավելի սպորտային բնութագրեր, քան նախկինում էր։ 100 կիլոմետր ժամ արագությանը մեքենան հասնում է 4.5 վայրկյանում, իսկ առավելագույն արագությունը ավտոմատ փոխանցումատուպով կազմում է 249, իսկ մեխանիկականով 273 կիլոմետր ժամ։ Նոր Aero 8-ը Morgan-ը նախատեսում է առաջիկա 2 տարում թողարկել 350 օրինակով, յուրաքանչյուրը սկսած 80,000 ֆունտ ստերլինից։